Երբոխանը է կարողանում պահպանել եւ հատկապես այսօր։ Անդրանիկ Մարքայանը ոչ միայն հանրապետականն է, առհասարակ ինքը գործով է ապացուցել, որ հայրենասիրությունը դա գործ է, որ վարչապետ լինելը պատասխանատվություն է, այլ ոչ թե նախկիններից խոսել է։ Անդրանիկ Մարքայանը իր ամբողջ կյանքով ապացուցել է, որ ինքը պետականության, անկախության ջատագով է եւ այդպիսին է եղել եւ 60-ականներից սկսած երբ անդամակցել է ազգային միացյալ կուսակցությանը եւ նույնիսկ խորհրդային տարիներին պայքարել է հանուն Հայաստանի անկախության վերականգնման եւ Արցախյան հերոսամարտի ժամանակ, երբ առաջիններից մեկն էր, որ գնաց Գետաշեն Թաթուլ Կրպեյանի հետ, միասին ավելի ճիշտ, եւ քաղաք շինարարության ժամանակ, երբ որ Հայդատի համանախագահն էր, այնուհետեւ հանրապետական միասնություն խմբակցության ղեկավարն էր, հետո Հայաստանի Հանրապետության վարչապետ է։ Նա երբեք չի տրտընջացել, նա մեծարել է մինչև իրեն իրականացված բոլոր գործերը, նա շահունակականություն է ապահովել։ Երբեք, լինելով Անդրանիկ Մարքյանի օգնականը, երբեք չեմ լսել նրանից, որ նա վատաբանի իր նախորդներին, իր պատասխանատվությունը մեղ կգցի ուրիշի գրպանը, ընդհակառակը, նա լուր վերցրել է պատասխանատվության բեռը եւ հանդուրժողականության, համերաշխության ու պետականության գիտակցումով առաջ է գնացել։ Նա դարձավ վարչապետ Հայաստանի համար ճակատագրական եւ շատ բարդ իրավիճակում։ Հոկտեմբերի 27-ից հետո, երբ որ ներքաղաքական ճգնաժամ կար, բավականին լուրջ ճամբարաբաժանում կար Հայաստանում, բայց ինքը կարողացավ իր օրինակով ցույց տալ, որ այո, մեկ մարդը, նաև վարչապետը, եթե պետականամետ է, ինքը համերաշխություն է քարոզում, եթե ինքը վարչապետ չի դառնում, այլ դառնում է անդամերը մի հատ խմբի առաջնորդ, նա սևու սպիտակի է բաժանում հասարակության։ Այդ թուրքական հարաբերությունների մասին Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ինչ դիտորոշում պետք է ունենա։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ինքը Աշոտ Նավասարդյանի, Անդրանիկ Մարքայանի, Վազգեն Սարգսյանի, ինչու՞ չէ Սերժ Սարգսյանի քաղաքական գաղափարների ժառանգորդն է։ Եվ այն, ինչ որ մենք այսօր անում ենք, դրա կողմնակից է։ Անդրանիկ Մարքյանը ուժեղ պետության կողմնակից էր, եւ երրորդը ասեցի Կարպիճյան, հիշեցի իր մի հարցազրույցը, որ ասեց կանոնում ասում ենք Թուրքիան չի ճանաչում, Թուրքիան չի ճանաչում, դանդաղ ճանաչյալ է, մենք ուժեղ պետություն ունենանք, մեր պետությունը կստիպի, որպեսի մեր պետությունը կստիպի, որպեսի բոլորը մեզ հետ հաշվում ենք, ասենք ինքը բոլոր խնդիրների լուծումը տեսնում է ուժեղ պետականության և ազգային պետականության մեջ, ծրա մեջ էր տեսնում։ Եթե այսօր այսօրվա իրավիճակին գնահատական տալու լիներ, վստահաբար իրենք հաճ ճանաչում են ինչպեսին իր գնահատականը ստեղծված իրավիճակին եւ բացառապես ինչպեսին տալիս է իր անկեր Սերժ Սարգսյանը, ինչպեսին տալիս է իր կրտսեր ընկերներ Էդուարդ Շահմազարյանը եւ բազմաթիվ հանրապետականներ։ Մենք այսօր անում ենք այն, ինչպես պատգամել է Աշոտ Նավասարդյանը, Վազգեն Սարգսյանը, Անդրանիկ Մարքյանը։ Մենք անկախության բանակի, մենք ազգային միացյալ կուսակցության, անկախության արժեքի եւ հանրապետական կուսակցության գաղափարների ու ազգային պետականության գործի շարունակողն ենք եւ այդ գաղափարի ժառանգորդ ենք։ Շնորհակալություն։